Ամեն անգամ, երբ որ շփվում եմ ես ձեր հետ, այն տարածված կարծիքն ու տեսակետը, որ Հայաստանում երիտասարդությունը հետաքրքրված չի ազգային հարցերով, քաղաքական հարցերով, բացառապես երիտասարդությանը հետաքրքիր են իր ժամանցային և կենցաղային հարցերը, ես համոզվում եմ դրանում հակառակ։ Եվ ամենևին պատահական չի, որ մեր քաղաքական դպրոցը կոչվում է Վահան Հովհաննիսյանի անվամբ։ Հայաստանի նորանկախ պատմության ամենավառ, ամենաինտելեկտուալ ազգային գործիչներից մեկի անունով, իսկ դպրոցը ազգային քաղաքական դասընթացների դպրոց, որովհետև սրանք շատ համահունչ են, փոխլրացնող ու մեր նպատակների համար կարևոր հենքային արժեք ունեցող։ Ես շատ ուրախ ու հպարտ եմ ձեզանով, և այսօր մենք այն իրավիճակում չենք գտնվում, որ յուրաքանչյուրը զբաղվի իր գործով, ուսանողը իր, արվեստագետը իր, մտավորականը, բանվորը, շինարարը, գյուղացին ամեն մեկը զբաղվի իր զբաղմունքով։ Մենք այսօր խնդիր ունենք պահելու մեր երկրի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, ինքնությունը, մեր հայ առաքելական եկեղեցին, մեր արմատները։ Այս իմաստով ու այս առումով ձեր ակտիվությունը, ձեր մասնակցությունը, ձեր շարժիչ ուժ լինելը շատ էական ու կարևոր է։ Այս գործընթացում ձեր առաջ տանող ուժ լինելու հանգամանքը շատ էական է, ինչի, որովհետև երիտասարդությունը ցանկացած հասարակության ամենից անկաշկանդ, ամենից ազատ հատվածն է։ Ձեզ որևէ մեկը չի կարող սպառնալ աշխատանքից ազատելու, բիզնես խլելու, գյուղի, քաղաքի չինովնիկները չեն կարող ձեր վրա ճնշում գործադրել և ձեր կամ առնտարության վրա ազդեցություն ունենալ։ Այս իմաստով նաև շատ կարևորում ենք առաջիկա քաղաքական գործընթացների ժամանակ ձեր դերակատարությունը ու մասնակցությունը։ Ամենևին կարևոր չի, որ դուք անպայման լինեք որևէ կուսակցության անդամ, բայց շատ կարևոր է, որ ունենաք քաղաքական և քաղաքացիական դիրքորոշում։ Մենք այսօր մեր երկրին և պետականությանը տեր կանգնելու խնդիր ունենք։ Երանի, ասում եմ, ապրեինք այնպիսի իրավիճակում ու այնպիսի պայմաններում, որ որևէ մեկը այս խնդիրը չունենար, բայց այսօր իմ կարծիքով բոլորը, հասարակության բոլոր շերտերը ու հատկապես երիտասարդությունը անելիք ունի, որովհետև սա չափազանցություն չի, մեր սեփական, մեր ինքնությունը մեր երկրում հարցականի տակ է դրված։ Ես շատ ուրախ եմ, մեկ անգամ ևս շնորհավորում եմ ձեզ ու ամեն անգամ ձեր և ձեր տեսակի հետ շփվելով առնվազն կոտրվում է այն կարծրատիպը, որ Հայաստանում երիտասարդությունը անտարբեր է և հետաքրքրված չի։ Հուսով եմ առաջիկայում ևս առիթներ կունենանք շփվելու, մեկ անգամ ևս շնորհավորում եմ ձեզ բոլորին և ձեր ուսման ու հետագա կարիերայի մեջ ցանկանում հաջողություն։ Շնորհակալ եմ։